18-ամյա Դավիթ Մինասյանը գտնվում է Նաիրի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժնում, հայտնում է նրա փաստաբանը։ Ավելի վաղ Լուսինե Մարտիրոսյանը հայտնել էր, որ Դավիթ Մինասյանին տեղափոխել է Նաիրի ԲԿ։ Շնչահեղձություն ունի, եղունգները սկսել են սևանալ։ 3 կեսօրին պաշտպան Էլբակյանը այցելել էր Դավիթին, նկատել, որ լավ չի զգում իրեն, գլխացավեր և շնչահեղձություն ունի։ Երեկոյան ուշ ժամին նորից այցելեցինք, էլի գանգատներ ուներ։ Առավոտյան մեզ տեղեկացնում են, որ իրեն Աբովյան ՔԿՀ են տեղափոխել, պատճառը մեզ հասած տեղեկություններով իբրև ուսման հետ կապված հարցերն են, ուզում են կարգավորել, բայց դա այն դեպքում, երբ մենք 2 օր է ահազանգում ենք, որ տեղափոխեն հիվանդանոց, վիճակը լավ չէ։ Աբովյան ՔԿՀ-ում ինքնազգացողությունը վատացել էր, տեղափոխեցին Աբովյան բժշկական կենտրոն, այնտեղից էլ տանում են Նաիրի ԲԿ։ Ֆիքսել են, որ Դավիթի եղունգները սկսել էր սևանալ, տանում են Նաիրի ԲԿ, քանի որ ինքն այնտեղ է վիրահատությունը անցել, ինչպես նաև վերջին հետազոտություններն ու ստացիոնար բուժումը, նշել էր նա։ Անդրադառնալով վերաքննիչ բողոքին, Լուսինե Մարտիրոսյանը նշել էր, որ այն երևի այսօր կհասնի վերաքննիչ դատարան, սպասում են մակագրությանը։ Դերասանուհի Անահիս Սարդարյանն իր սոցիալական էջերում ևս անդրադարձել է տղային ու այս իրադարձությանը։ Նա գրել էր հետևյալը. Դավիթին հոսպիտալացրին, վերակենդանացման բաժանմունքում է և դեռ երկար կհետազոտեն։ Այս պահին նաև ոստիկանությունից են եկել Նաիրի ԲԿ, որ հանկարծ իրենց սուր վերահսկողությունը չթուլացնեն, նշել էր Անահիս Սարդարյանը։ Իսկ մեզ մնում է հավելել, որ դերասանուհին շատ հաճախ անդրադառնում է նման սոցիալական, կարևոր, նաև քաղաքական հարցերի։ 12-րդ դասարանցի աշակերտին, որը որ եկեղեցու միջադեպից հետո հայտնվել է կալանավայրում, տեղափոխել են հիվանդանոց շատ վատ վիճակում, եղունգները սևացած, կիսաուշագնաց վիճակում, մայրը հիմա պայքարեց, տարավ երեխեքին Երևան հիվանդանոց Նաիրի բժշկական կենտրոն, ոնց հասկացա, որովհետև քանի որ երեխան հիվանդություններ տարբեր ունի, նոր վիրահատվել եւ այլն, պիտի շատ լուրջ հսկողության տակ լինի, որովհետև շատ ալերգիաներ ունի դեղերից եւ այլն։ Մի խոսքով հիմա մարդիկ ովքեր որ այս օրերին այդ երեխուն կոնկրետ sense այն որ վատ բառեր էին գրում, որ բաց չգիտեր, որ չի կարելի առաջին դեմքին, բայց էր առաջին դեմքը չգիտեր, որ չի կարելի մտնել աղոթագրքով կանգնած մարդկանց բրթել, սադրել եւ ստեղծել են իրավիճակը, որը որ ստեղծվեց։ Մի հարց եմ ուղղակի ուզում տամ, դուք երեխա չունեք։ Դուք այդ ոնց եք Աստծո առաջ պատասխան տալ։ Կյանքի ուղիներով հաղորդման հյուրը դերասանուհի Անահիս Սարդարյանն է։ Star News-ը հետևել է զրույցին ու առանձնացրել ամենահետաքրքիր հարցոպատասխանները։ Անահիսը հաղորդման ընթացքում խոսեց իր մանկության հուշերի, ծնողների և իր գործունեության մասին։ Դերասանուհին նախ նշեց, որ իր երեխաների մանկությունը խիստ տարբերվում է իր մանկությունից։ Իմ մանկության տարիներին լավ ու վատ ապրող մարդկանց տարբերությունը այսքան մեծ չի եղել։ Մենք էլ շատ հաշտ ու ներդաշնակ էինք մեր ապրած կյանքի հետ։ Ես ինձ հետ անցյալից կբերեի մարդկանց, որովհետև կարոտել եմ շատ։ Կբերեի իրենց արժեհամակարգը, որովհետև իրենցը ամենաճիշտն էր։ Ես մեկ-մեկ մտածում եմ, ինչ լավ պապաս հիմա չկա։ Անկեղծ, ես չեմ պատկերացնում, որ ինքը հիմա տեսներ դրսում քայլող ականջողով տղա։ Ես ռասիստ ու տենց չգիտեմ ինչիստ չեմ, չգիտեմ դրան ինչ են ասում, բայց եթե իմ պապան տեսներ, տեղում կմնար, չէր հասկանա այս ամեն ինչը ու չէր հասկանա սա ինչ ա։ Ու ես հիշում եմ, որ դա ժամանակին ամոթ էր, տենց բաները իրոք ամոթ էին, նույնիսկ ամոթ էր, որ մի պահ ինչ-որ մեկն ասեր, որ Արցախը Հայաստան չէ։ Ես հիշում եմ հարևանների մտերիմ լինելը։ Հիմա ես մի շենքում եմ ապրում, որտեղ հարևաններիս կեսին չեմ ճանաչում։ Այսօրվա իրավիճակը հեռացրել ա մեզ։ Հիմա ոչ մեկ դուռը չի ծեծի ու ինչ-որ բան ուզի։ Հիշում եմ, որ ամսվա մեջ մի օր կար, որ կարող էինք մեզ թույլ տալ շոկոլադ առնելու։ Մամայի հետ գնում էինք երկար ընտրում։ Ես ու քույրս հենց խանութում վիճում էինք, մաման ասում էր. «Վերջ, էս ամիս չեք ուտելու շոկոլադ»։ Ու որ ասում էր, այդպես էլ լինում էր։ Իսկ հիմա ես ասում եմ Մոնթեին չէ, 5 րոպե հետո տեսնում եմ նրա դեմքն ու նրա հայացքը, թողնում եմ, որ PlayStation խաղա։ Իսկ մեր ժամանակ ինչ PlayStation-ի մասին էր խոսքը։ Պատկերացրեք, ես սեպտեմբերի 1-ին չէի ուզում գնալ դպրոց, որովհետև ես նույն հագուստով պետքա գնայի, իսկ ես դա չէի ուզում։ Ու շատերն էին հնով գնում։ Նենց չի, որ մենք յուրահատուկ վատ ապրող ենք եղել։
Մենք փոքր ժամանակ ամեն բան հասկանում էինք, այնքան հասուն էինք, որ ոչինչ չէինք ուզում մեր ծնողներից։ Նույնը հիմա մարդիկ իրենց երեխաներին հեռու են պահում հոգսերից, չեն խոսում Արցախի, կորստի, զոհերի մասին։ Ես զարմանում եմ։ Ես փորձում եմ իմ երեխաներին բացատրեմ ամեն բան։ Երեխայի հոգեբանությունը որևէ նյութական բան չունենալուց չի փչանա, կոշիկ չունենալուց չի փչանա։ Երեխայի հոգեբանությունը կփչանա, երբ ինքը տեսնի, որ իր դասարանի Վազգենչիկն ու Արմենչիկը իրար համբուրում են։ Ես ուզում եմ, որ մենք իսկապես հասկանանք մեր այն ժամանակվա վատ ապրելու, բայց արժե համակարգի մեծ նշանակությունը մեր կյանքում, անկեղծացավ Անահիս Սարդարյանը։ 2014 թվականին կյանքից հեռացավ դերասանուհու հայրը։ Անահիսը խոսեց նաև ծանր ապրումների մասին։ Հայրս 2 տարի ծանր հիվանդ է եղել, 2 տարի անդադար մահացել է, արդեն գիտակցություն չկար, չէր ուտում եւ այլն։ Երբ դու անդադար տանջվող ծնող ես տեսնում, այն էլ 83 տարեկանում, դու ուզում ես 1 րոպե շուտ դա ավարտվի։ Ու իսկապես, երբ հայրս մահացավ, ես իր կողքին նստած Աստվածաշունչ էի կարդում։ Բոլորին ասացի, որ դուրս գան։ Ծնողին որ տարիքում էլ որ կորցնես, շատ ծանր է լինում։ Ես հիշում եմ, որ արդեն նկարահանումների փուլում էի ու մի քանի ամիս չգնացի նկարահանումներին։ Հետո արդեն երևի մոտ 4 ամիս կակազել եմ ու նորմալ չեմ խոսել։ Շատ ցավում եմ, որ հայրս երեխաներիս չի տեսել։ Մոնթես շատ նման է պապայիս ու վստահ եմ, որ հիմա վերևից հայրս տեսնում է մեզ ու ուրախանում է։ Անահիսը նաև խոսեց 44-օրյա պատերազմի ժամանակ օգնություն հավաքագրելու իր կատարած աշխատանքի և էմոցիաների մասին։ 2 զինվոր եկան մի օր։ Սպեցի ծառայողներ էին, ասացին, որ մի քանի ժամով են եկել Երևան։ Ճիշտն ասած, սամավոլկա էին փախել։ Եկել էին, որ ինձ Վաշտի կողմից ծաղիկներ տային։ Ու իմ համար դա չեք պատկերացնում ինչ էր նշանակում։ Իրենք այդքան ճանապարհ էին եկել, չգիտեին վաղը ուր են գնալու, իրենցից ով է ողջ լինելու։ Այդ ժամանակ մենք բոլորին նկարում էինք։ Ես հանեցի, որ նկարեմ, տղաներից մեկն ասաց՝ մի նկարեք, էլի սամավոլկա ենք եկել, չի կարելի։ Ասեցի չեմ տեղադրի։ Այդ օրերին չտեղադրեցի։ Մի քանի ամիս հետո այդ նույն տղան ինձ գրեց. ասաց Անահիս, հիշում ես, եկել էինք ձեզ մոտ, Ռոբին, հիշում ես։ Ես ասացի հա, հիշում եմ, անգամ վիդեոն ունեմ։ Ասացի կարող եմ արդեն տեղադրել, կարելի է վերջացրել եք ծառայությունը, եկել եք։ Ասաց չէ, Ռոբը էլ չկա, զոհվել է։ Ու հասկանում ես, թե ինչքան երեխեք գնացին ու չեկան, ինչքան ծանր մահեր ունեցանք։ Իրանք նենց բաներ են տեսել, որ չպիտի տեսնեին, այն էլ այդ տարիքում։ Չպիտի այդքան բան տեսնեին ու այդ մահով գնային։ Այդ տղայի մաման ինձ գտել էր, որ միասին գնայինք Ռոբի գերեզմանին։ Ես իրենց տուն էլ գնացի։ Տեսա, որ անընդհատ այդ վիդեոն պտտվում է իրանց տանը։ Մենք հիմա ծանր, դաժան ու զզվելի իրականության մեջ ենք ապրում։ Ու ինչքան այդպիսի պատմությունների միջով ենք անցել ու ինչեր ենք տեսել այդ օրերին, անկեղծացավ Անահիս Սարդարյանը ու չկարողացավ զսպել իր արցունքները։ Դե իսկ Star News-ը այսքանն էր առանձնացրել Անահիս Սարդարյանի վերջին հարցազրույցից։